Երեք կեսգիշերին մոտ հրազենային վնասվածքով մի քաղաքացի ինքնուրույն հասել է Գյումրի բժշկական կենտրոն ու ասել, որ իրեն բժիշկ է հարկավոր։ Ընդունարանի հերթապահը ռոպեներ անց նկատել է, որ տուժածը որովայնի հատվածից արնահոսում է։ Բժիշկները մոտ 4 ժամ պայքարել են 30-ամյա Գեորգի Հակոբյանի կյանքի համար, այժմ նրան վտանգ չի սպառնում։ Հիվանդը շտապ կարգով վերցվել է վիրահատությամբ, վիրահատվել է։ Հիմա գտնվում է վերակենտանացման բաժանմունքում, վիճակը գնահատվում է ծանր կայուն։ Իրավապահները պարզել են, որ կրակոցները հնչել են Սայաթ-Նովա փողոցում։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են պարկուչներ եւ քնդակ։ Հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 34-104 հոդվածի եւ 235 հոդվածի առաջին մասերի հատկանիշներով կատարում են նախաքննություն։ Տուժածը դեռ ցուցմունք չի տվել, քննիչները սպասում են, մինչև վիճակը բավարար կլինի։ Մասնակից ծանծանց շրջանակը չի հրապարակվում նախաքննության գաղտնիությունից ելնելով։ Ձեռնարկվում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական և քնճական ու դատավարական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու, անձանց դեպքին մասնակցած անձանց շրջանակները, ինչպես նաև առերույթ հանցագործում կատարած անձի կամ անձանց ինքնությունները պարզելու ուղղությամբ։ Առավոտից Սայաթ-Նովա փողոցը երկու կողմից փակ էր, տեղում աշխատում էին քրեագետները, դեպքի վայրի զննությունը շարունակվում էր, գործին կկցվի նաև հարակից խանութի տեսախցիկի ձայնագրությունը։